Եթե երկար ժամանակ մտածում ես սկսել, բայց հարցեր ունես, այս ռիլսը հենց քեզ համար է։ Ինչից սկսել, եթե ուզում եմ զարգանալ այս ոլորտում։ Սկսիր փոքր քայլերից՝ մեթոդիկա, թիմ, առաջնորդի աջակցություն։ Մնացածը ժամանակի հարց է։ Պետք է մեծ գումար, որ սկսեմ։ Ոչ, կարևորը առաջին քայլն է, ոչ թե գումարի չափը։ Կարո՞ղ եմ համատեղել այս աշխատանքը իմ հիմնական գործի հետ։ Իհարկե, համակարգը կառուցված է այնպես, որ կարող ես սկսել ազատ ժամանակով։ Արդյունքները ինչքան ժամանակում են լինում։ Ամեն մարդու մոտ տարբեր է, արդյունքը կախված է քայլերից, ոչ թե օրերից։ Պետք է փորձ ունենալ։ Ոչ, փորձը գալիս է պրոցեսում։ Կարևորը ցանկությունն է ու սովորելու պատրաստակամությունը։ Արդյոք ռիսկային է։ Ամեն նոր բան ռիսկ ունի, բայց նոր հարթակում ճիշտ գիտելիքը նվազեցնում է անորոշությունը։ Ինչպես է ստացվում եկամուտը։ Աշխատանքի քո ակտիվությունից ինչքան մեծ թիմ, այնքան մեծ կայունություն։ Կարո՞ղ եմ առանց թիմի աշխատել։ Միանշանակ այո, բայց թիմը էֆեկտը բազմապատկում է։ Պետք է փորձ ունենալ։ Բարդ չէ, եթե քայլում ես ուղղորդմամբ։ Միայնակ բարդ է, միասին հեշտ։ Իսկ եթե չստացվի։ Ստացվում է այն ժամանակ, երբ մարդը չի դադարում փորձել։ Եթե օգտակար էր, պահիր, քանի որ դեռ շատ հարցերի եմ անդրադառնալու։ Իսկ քո հարցը ո՞րն է։